բայց ես իրերի բարեկամներ, դուք դիտում եք Ամեկ+-ի post-scriptum հաղորդաշարը, եւ այսօր իմ զրուցակիցն է Երևանի ավականն ու անդամ եւ ճարտարապետ Լևոն Իգիթյանը, շնորհակալություն։ Պարոն Իգիթյան, որպես քաղաքացի կամ գուցե որպես ավականն ու անդամ, որևէ դիրքորոշում ունեք կառավարության կամ վարչապետի փոփոխության վերաբերյալ, թե ձեզ համար լրիվ մեկ է։ Չէ, իհարկե մեկ չի։ Մեկ չի, քանի որ ես բացի Հայաստանից եւ Երևանից մասնավորապես ոչ միտեղ չեմ կարող ապրել։ Դրա համար չեմ կարող անտարբեր լինեմ, որտեղ ինձ էս քաղաքն է դաստիարակել։ Բացի ծնողների դաստիարակությունից, քաղաքը ինքը, ես ամենայն դեպս իմ ձևավորման ընթացքում զգացել եմ, ինքը քաղաքն էր մարդ դաստիարակում, քաղաքի այն չգրված օրենքները, քաղաքի մտնոլորտը, թե հոգևոր, թե հոգեբանական, թե կենցաղային, այդ մեծ արժեք ունեցող։ Դուք անտարբեր չեք այդ հարցում։ Եվ օրինակ ինչն էր վատ եւ ինչը պետք է շտկել, այդ դրա շուրջը մտածել եք թե չէ։ Գիտեք, ես հակված եմ միշտ խոսել միայն այն բաների մասին, որ ես ինքս ինձ համար վերլուծել եմ եւ ես ինքս ինձ ինչ որ չափով գիտակեմ համարում։ Միայն դրա մասին եմ բարձրաձայն խոսում։ Հա, դրա մասին խոսեք։ Բայց ես կարող եմ ասեմ, ինչ եմ սպասում ես։ Ես միշտ համարել եմ այդ կարծիքին եմ եղել, որ մենք որպես էթնոս, որպես ժողովուրդ մի երկու բան կա, որ մենք կարող ենք աշխարհի հետ, հավասարը հավասարի հետ խոսել։ Դա մեր կրթությունը, գիտությունն է եւ մեր մշակույթը։ Այս երկու բնակավարը հզորացնել է պետք։ Ես համոզված եմ, որ մնացած բոլոր հարցերը այս երկու հիմնական մեր կոպիտ ասած զենքից հետևանք են դառնում։ Սա պիտի լինի, այն որ ասում են ազգային գաղափարախոսությունը սուտ կատեգորիա է մարանում, այնտեղ նման անհետետություններ բարձրաձայն ասվել է, բայց դրան չի կարելի հետ հավատալ։ Առանց գաղափարախոսության, ազգային գաղափարախոսության, ոչ նացիոնալիստական, այլ ազգային չի կարող լինել։ Ես համարում եմ, որ հայ ժողովուրդը որպես միավոր, որպես համամարտկային մի մաս ճանաչված չի իր պոտենցիալով, իր ներուժով, որովհետև դա միշտ մատուցվում է այնպես խոսակցական բամբասանքի եւ այլն, ոչ թե ծրագրված քաղաքականությունը վարվում։ Կա համամարտկային մշակութային դաշտ, օրինակ, որտեղ ես համարում եմ, որ մեր տեղը թափուր է մնում որպես կանոն։ Տեղը կա, բայց թափուր է մնում, չի լցվում։ Ես համարում եմ, որ ասենք Զալցբուրգի մշակութային երևույթները երաշտական, որ տեղի են ունենում սիստեմատիկաբար, փառատոնը, փառատոններ, այնտեղ մեծ հաղթանակի հասնելը շատ ավելի մեծ դեր կարող է խաղալ, կան Ստրասբուրգում ինչ որ այդ խոսակցությունները, կան երբ որ Ստրասբուրգում թեմա է, մեր պատվիրակությունը գնում է շատ ռոյալ վկուստախ, որպես ֆոյեում կարող է գեղեցիկ ցուցահանդես ներկայացված լինի, որ մեր ապանենտներն էլ բերեն նման մի բան։ Այսինքն աշխարհին պետք է ասեմ, ես էս եմ, իսկ մեր ապանենտները այ էս են, ոչ թե համոզել խոսքով բելգիացիներին կամ շվեյցարացիներին, որոնք այնտեղ հոգնած նստած առանձնապես չեն էլ խորանում։ Դեմքը պետք է ցույց տալ, դեմքը ինչով ցույց տալ, ունենք մենք արժեքներ, որոնք բրցունակ են, ունենք, որտեղ դա ներկայացվեն։ Բազմաթիվ բեմեր կան, բազմաթիվ բեմ ասելով ոչ թե ես թատերական դահլիճին, հարթակներ, հարթակներ կան բազմաթիվ, որը թափուր են մնում, իսկ մենք այսօր մեր հոգևոր կլիման բոլորովին հրամցնելու չի։ Այո, գիտեք, իմ տպավորությամբ, երբ որ Եվրոպայում են լինում, դե հարցում են դու որտեղից ես, նրանք գիտեն ովքեր են հայերը։
նրանք գիտեն, որ Շարլ Ազնաուրը հայ է, բայց դա էլ շփվում։ Սովորաբար մարդկանց հետ, չի գիտեմ, օտելի աշխատող կամ նրանք ովքեր այդ որոշումներն են կայացնում, հա, չգիտեմ։ Եվ տպավորությունը, նրանք գիտեն հայերը ովքեր են, նրանք գիտեն, որ Շարլ Ազնաուրը հայ է, նրանք նույնիսկ գիտեն, որ 15 թվականին մեզ կոտոր են, բայց նրանք չգիտեն Հայաստանը որտեղ է, Հայաստանի Հանրապետությունը նրանք չգիտեն որտեղ է։ Ես ձեզ միանգամից մի օրինակ բերեմ, կարճ շատ։ Նախ մի հատ հարց եմ ուզում տամ, այս հարցը ես շատ տեղեր եմ տվել, ինձ չեն պատասխանել։ Չեմ հաջողախոսում, ես հաջողախոսելու, ինձ ճանաչողները գիտեն, որ ավելի շատ փշոտ եմ երևի։ Բայց ես մեր առաջի ալիքով հեռուստատեսային շատ քիչ հաղորդումներ կան, որ ես հիանում եմ ձեր հաղորդումները, երբ որ դուք երաժշտություն եք ներկայացնում, անպայման չի հայ ազգային երաժշտություն։ Լինի հաղորդումներն եք վարում եք շատ լավ պատկերասրահ, ազգային պատկերասրահներից։ Ես մասնավորապես շատ հինդեմ, եթե ինձ հիացրեց, որտեղ շատ եմ կարդացել, զբաղվել եմ ժամանակին, հատ առիթ եմ ունեցել, մի պատճառ կար։ Անընդհատ ինքս ինձ հարց եմ տալի, մեր հասարակությունը գիշերվա մեկին, երկուսին պիտի քնած լինի, չէ՞։ Լավ, ես ուշ քնող եմ, ում համարա դա արվում, սա դեր խաղում ա մեր հասարակության դաստիարակության մեջ, թե ոչ։ Ափսոսում եմ, որ չի խաղում, որտեղ ասում եմ, զանգ եմ տալի Մեդեա Աբրամյանին, օրինակ, ասում երեք նայում էր, հա, ասում եմ, փայլուն հաղորդում էր, նո մի քանի հոգի, որոնք դրանով հետաքրում։ Եվ այստեղից ինչ հետևություն։ Այստեղից հետևությունը նա է, որ վերջի 25 տարում մենք մի նշաձող կորցրեցինք, որը արդեն կար։ Ես հիշում եմ, որ շատ հայտնի մի արվեստաբան պիտի գար, չթաքցնեմ, իմ եղբոր հրավերով Երևան, առաջի անգամ էր գալու, նպատակն էր, նա պիտի գար Երևան, պիտի քոչարի արվեստը ուսումնասիրեր, հետո կենտրոնական մամուլում հոդված գրեր։ Եղբայրս մեզ մի քանի հոգու արտեց օտանավական, որ դիմավորենք, որ բերենք Քոչարի արվեստանոց, որտեղ արդեն կար այդ ժամանակ, Երևան Քոչարը նախ չէր, հա, այդ սովետական ժամանակ։ Գնացինք, պարզվեց երկու ժամ հետաձգվում ա, մենք այնտեղ խոսեցինք, որ հետո երբ որ ինքնաթիռը գա, մեզ զանգահարեք, մենք կգանք, որ չսպան եւ այլն։ Եկանք, բայց երկու ժամից ավելի շուտ, մի ժամը 20 րոպե էր անց, այդ մարդը եկավ, դուրը թխկացրեց Քոչարի արվեստանոցին։ Եղբայրս հատ թարս մեզ նայեց, ասաց, ձեզ բան առած, հանձնարարել է հարամա եւ այլն, բայց կակ վինաշլի, իրան հարցրեցին, ոնց գտան տեղ առաջ անգամ, ասաց, ես օտանավակայանում նստեցի տաքսի, ասեցի Քոչարի արվեստանոց, եւ տաքսիի վարորդը բերեց իրան Քոչարի արվեստանոց։ Այսա էր մտնոլորդը։ Այսինքն դուք չոն նոստալգիա ունեք, հա՞։ Չէ, ռեժիմի հարցը չի, Քոչարի արվեստանոցը տաքսիստը գիտե ռեժիմին հակառակ, բոլոր արժեք ունեցող բաները այդ տարիներին ստեղծվեցին այն իդեոլոգիային հակառակ պատճառով, այսօր իդեոլոգիան չկա, որ հակառակվեն, այսօր ամեն ինչ կարելի է, հա, երբ որ ամեն ինչ կարելի է, իսկական արվեստը մի քիչ կծկվում է որպես կանոն։ Դուք այսպիսի հարց, հա, մենք չենք ասում, չէ, Արամ Խաչատրյանի կամ չգիտեմ Համո Սարյանի արվեստը վատն է եւ պետք է արհամարել, բայց ճարտարապետության հարցում հաճախ եմ լսում, մանավանդ 2000-ական թվականների սկզբից, որ դա սովետական արվեստ էր, սովետական ստեղծագործություններ են եւ այդ պատճառով արժեք չեն ներկայացնում։ Ինչու՞, հենց ձեր մասնագիտության մեջ է դա։ Սովետական ճարտարապետությունը մասերի է բաժանվում, ես մի քիչ առաջ այնտեղ մի օրինակ բերեցի, թե ձեր աշխատողներից մեկի հետ էինք խոսում, ես 76 թվին կարծեմ, ես ճարտարապետների միության պատասխանատու քարտուղարն էի, եւ այդ են ժամանակներ, երբ այդ բուռն շինարարություններ գնում նոր հողամասերը կառուցապատելու, մեր նոր հին, նորկը, Բանգլադեշ, բան եւ այլն այդ տարածքները, եւ ես գնացի քենտկոմի քարտուղարի մոտ, որը ղեկավարում էր այդ բնակավարը, հիմա կարևոր չի, շառանգներ ունի, բան,
Եվ մեր մեջ մի սկանդալ է դարձել։ Թեման հետևյալն է, որ այն ինչ որ արվում է, քաղաքաշինության, բարձր քաղաքաշինության եւ ճարտարապետական արվեստի հետ որևէ կապ չունի։ Եթե հիմքը Թամանյանի դրած իդեաներ եւ այն մեծ արժեքները, որ այսօր ըստի կենտրոնա համարվում։ Չեմ երկարացնում, բայց մեր այդ վեճի ժամանակ ինքը ձեռքը խփեց Տեղանին ու ասեց. «Ի՞նչ ճարտարապետություն»։ Ճարտարապետը մենք ենք, փողը տալիս ենք, ինչ որ ասում ենք, այն էլ պիտի անենք։ Այսինքն այն պրիվյասկաները դիպարային շենքերով կառուցապատվելը, այդ որ արկը ղերսարկվում, ժողովրդին լցնում էին մեջը եւ ասում էին սոցիալական հարց ենք լուծում։ Հիմա լավ։ Եկավ նոր ժամանակ, այսօր պետությունը չի ֆինանսավորում որևէ շինարարություն, առանձին 1-2 խնդիր կա, որ պետությունն է կառուցել, սկսած նահագային նստատեղի են Փարիզից։ Այսօր մասնավոր կապիտալն է։ Մասնավոր կապիտալը փողը տալիս եմ, թելադրում եմ։ Ասենք մարդը հողատարած կառնում շուկայական հարաբերություններին, ինքը մինչև վերջի սանտիմետր ուզում է կառուցապատի, տարածք չի ուզում կորցնի, որտեղ ապագա եկամուտի հարց է։ Արյան գնով առանց չափազանցացնելու դեպքեր գիտեմ, որ երկար ժամանակ ամիսներ հարաբերություններ, բանակցություններ, որ կարողանում ես ասես մի փոքր տեղ իրացման գոտի ուրակ լինի քո առած այդ հողամասից, որ մի քիչ շնչելու տեղ լինի, շատ դժվար է համոզել, որտեղ ինքը այդ առնում է, հետո եկամուտ է սпасում։ Կամ մեր չգիտեմ, ինձ ուզում եմ ճիշտ հասկանան, մեր ներքին հարաբերությունները, մեր հայերիս, այն որ ասում են չի կարելի, օրենքը թույլ չի տալիս, հաճախ լսում եմ, թե լավ, ես մի անգամը յոլա տարեք, ես մի անգամը բացառություն արեք, այդ մի անգամները քանի է, այն շատ է հաճախ լինում։ Չէ, մենք ասում ենք ընդհանրապես չի կարելի, բայց ինձ… Այ այդ է, ինձ չի կարելի, բայց այդ հարցը տվողները շատ են։ Ասացեք ընտրեմ, եւ այդ առումով ասենք թե Զվարթնոց օդանականի հին շենքը կամ երիտասարդական պալատը, մեկը արդեն քանդվել է եւ քարի հանք են ուրեմն այնտեղ սարքել, մյուսը պլանի տակ է, նրանք քանդման ենթակա էին որպես սխալ արվեստ, թե պարզապես ուտիլիտար նպատակներով։ Գիտեք, եթե ես սեփականատեր եմ, ասենք ալիգարխ եմ կամ միլիոնատեր եմ, մի խոսքով ինչ հարցնենք, որտեղից էս միլիոնատեր, այդ իմ գործս չի։ Ես առնում եմ երիտասարդական պալատի շենքը, պետությունը վաճառում է, պետությունը պիտի մի փաստաթուղթ ստեղծի, այս վաճառվելիք շենքը այս ծրագրով է վաճառվում, այսինքն դու քանդելու իրավունք չունես, բարելավելու իրավունք ունես, եթե համապատասխան նահագիծ ներկայացնես, որը քննարկման ենթակա է, այսինքն շինությունը պիտի պահպանվի, եւ այլն պայմաններ պիտի դրվեն այդ փաստաթղթի մեջ, որով ասում է վաճառվում է։ Ես գնողս պիտի նայեմ այդ պայմանների դեպքում, ես այս շենքը կառնեմ թե չէ, կդնեմ թե չէ, այ այդ պայմանները չկան։ Կամ դուք կարծում եք սեփական տիրոջ առաջ չեն դրել պայման, ինչ որ ճապոնացիներ ասում են, ինչ որ պրոյեկտներ եւ այլն, վաճառվեց հետո, վաճառվելու պահին պիտի այնտեղ պայմաններ, կետեր պիտի լինի, մի հարկ կարող ես ավելացնել թե չէ, եթե կարող ես ինչ պայմաններում եւ այլն, բազմաթիվ խնդիրներ կան, որ հետո այդ սյուրպրիզները չլինեն։ Հիմա վերադառնանք աերոպորտին, մեր օդանավակայանին, ես ինքս Սպարտակ Կնդեղյանի են հանճարեղ ճարտարապետի խմբում եմ եղել, երբ որ մրցույթը հայտարարվել, ես այդ մրցույթին մենք մասնակցել ենք, չեն հիշում քանի նախագիծ էր, ես այդ պատմությունը ի սկզբան է գիտեմ, բայց դրա մասին հիմա չխոսեմ։ Սեփականատերը համարում է, որ խանգարում է, շենքը չի ծառայում այսօրվա օդանավակայանի կայանի տեխնոլոգիային, շատ հնարավոր է, որտեվ ես կարծում եմ կամ ենթադրում եմ եւ կարծեմ գիտեմ, որ հրավիրվել է էքսպերտային խումբ մասնագետների, անկախ հայեր չեն, բայց օդանավակայանը շահագործելու մի մասնագետների խումբ միջազգային, որոնք հաստատել են, որ դա չի կարող այսօրվա տեխնոլոգիան ընդունում է։ Ես ինչ կանեի,
Ինքամ հողակտոր ինչքամ զբաղացնում է հին օդավականը, այնտեղ հնարավոր է այդ անել, նրան հատուցել, որ իր պահանջները կատարվի, որտեղ լավ օդավանական է այսօրվանը։ Հարմար է, այո։ Քայլում, շատ քայլում, միջազգային ստանդարտ, Բոստոնի բանը ավելի լավն է, եւ այլն, որտեղ համաշխարհային ստանդարտներով կառուցած է։ Այդ փոխանակում անել, հետո մենք որպես պետություն, որպես քաղաք, որպես համայնք որոշենք, ինչ ֆունկցիայի համար դա օգտագործենք եւ շենքը պահենք։ Բազմաթիվ ֆունկցիաներ կարող է ունենալ այդ շենքը։ Այսինքն դա որպես ստեղծագործություն, լավ ստեղծագործություն է, պետք է պահպանվի։ Գնահատված, այսինքն մշակութային արժեք ըստ ձեզ։ Մի հատ հերոստատիտովը մի քիչ քաղաքական ասված կարող եք պատասխանել։ Կարող, հա։ Դուք քաղաքը ցուցակող քաղաքական անդամ եք, այսինքն կիսում եք պատասխանատվությունը իշխող կոալիցիայի հետ։ Դուք ձեր կառավարված երկրից, քաղաքից գոհ եք թե չէ։ Ինչից ո՞նց է։ Ձեր կառավարած երկրից, այսինքն դուք իբր կառավարում եք քաղաքից գոհ եք թե չէ։ Այսինքն ես գող կլինի այն ժամանակ, երբ որ բազմաթիվ հարցեր, որոնք ամեն օր առաջանում են, եւ դրանք բոլորը լուծված լինեն։ Այդ ինստիտուտը հենց ստեղծվել է նրա համար, որ այդ առաջացող հարցերը լուծենք։ Ես կարող եմ բազմաթիվ օրինակներ բերել, թե կետային, հաճախ կետային բնակիչներից, չգիտեմ ինչի, ես շատ եմ դիմումներ ստանում։ Եվ դա հասարակական աշխատանք է ինձ համար, բայց համարում եմ, որ նշտում եմ մի հատ մարշրուտ կա, սովորաբար դա տեղի է ունենում կամ շաբաթ կամ կիրակի օրը, ինքս գնում եմ այդ տեղը, միջով չտեսնամ ինքը հարցը, ոչ թե միայն բողոքի։ Այսինքն դրանք ճարտարապետական խնդիրներ են, թե՞։ Եվ, եվ։ Կենցաղի քաղաքը ճարտարապետությունը այս իրավիճակից է ծնվում։ Եթե որ ասում են, որ այսօրվա շենքերը չեն համապատասխանում, որը չի համապատասխանում։ Ես կարող եմ բազմաթիվ օրինակներ բերեմ, երբ որ սովետական ժամանակ ստեղծված շենքերը որևէ կապ չունեն մեր ազգային ճարտարապետությանը։ Բոլորովին։ Կարող եք օրինակ, մի օրինակ բերել։ Բացի ասենք Չերոմուշկայի կամ Բանգլադեշի բանը, արկղերից պարզա, չէ, որը հրամցվում է որպես ստեղծագործություն։ 26 կոմիսարներ էր կոչվում այդ փողոցը, հիմա չեմ ճանաչում։ Կինո Ռասիայի դիմացի բնակելի շենք, օրինակ։ Հա, որը իդեալոգիայով, ոչ միայն էսթետիկայով, այլ իդեալոգիայով, որեն կամարը, որով պիտի իբր թե հրապարակից Արարատը, Երևան, այդ շենքը պատիպես կառուցվեց, հենց իդեալոգիչսկի։ Իդեալոգիա ված բարձի։ Գաղափարախոսակ, հա։ Կա փակեց, էլ թե իր գեղագիտական վիճակը չեմ ասում, օրինակ, կամ այսօր նման մի շենք այսօր կառուցվեց Ամիրյան փողոցի վրա, մի հատ մեծ արկղ։ Չարենցի դպրոցի դիմացը, որը… Այո, այո, Չարենցի դիմացը, մի քիչ չհասած… Այո, հասկացա։ Այդտեղ, այդ էլ այսօրվա, որևէ կապ չունի, ոչ ժամանակակիցը, որ հակառակվում ասենք ազգային էսթետիկային, ոչ էլ ազգայինը։ Չեմ հասկանում այդ ինչ իզմա, չգիտեմ ինչ արտահայտում։ Ինչո՞ւս ասում են սովետական մոդեռնիզմ, հա, այդ Զվարթնոցը թանգականը կամ մարզահամերգային համալիրը, դուք այդ եզրը ընդունում եք մոդեռնիզմ։ Գիտեք, ես մի բան ասեմ, թող չգիտեմ ոնց կհնչի։ Ահա։ Մենք որ ճարտարապետական ինստիտուտում սովորում ենք, այսինքն նախկին պոլիտեխնիկում։ Մեր ժամանակ ես հիշում եմ, հիմա չգիտեմ։ Ուրեմն նրանք ովքեր համարվում էր, որ կարող են նան նախագծային ինստիտուտ, նախագծումով զբաղվեն, նրանք գնում էին նախագծային ինստիտուտ, որտեղ 6 տարի սովորում էին, ես 8 տարի եմ սովորել, որտեղ ինձ երբ անգամ հեռացել են ինստիտուտից, պատճառները։ Նրանք գնում էին նախագծելու, ավելի թույլերը, ես չեմ ասում դա ճիշտ էր, բայց այդպես էր, ավելի թույլերը գնում էին քաղաքաշինության վարչությանը, բանը, արվեստանոց, այդ պլանիրովքան էր, իսկ ամենաթույլերը, որպես կանոն, նու բացառություններ լինում են, բայց ես ընդհանուր եմ, նրանք գնում էին տեսությամբ էին զբաղվում և դիսերտացիա էին պաշտպանում։ Հիմա նրանց
ծիծաղս գալիս է, բայց ես ճանաչում եմ այդ մարդկանց։ Նրանք պիտակներ են, գրքեր են գրում, չէ, պիտակավորում են, պոստմոդեռնիզմ, մոդեռնիզմ, սովետսկի մոդեռնիզմ, որովհետև դաշտը քաոսի վիճակում է, ինչ ուզում են տպում են, մասնավորը փող է տալի, իրանք իրանց տեսակետը ասում են, եթե խորանանք, ախար տեսության հզոր մասնագետներ կան աշխարհում, քիչ թե գրքերը կարդան եւ այտենց ամփագուրգուր պատահական պիտակներ չկախեն, որովհետև այդ իզմերը ընդհանրապես չպիտի լինեն, հա, ձեր կարծիքով ոչ մի ստեղծագործող, թե կերպարվեստում, թե երաժշտություն, ինքը երբ որ ստեղծագործում, ինքը ոչ մի իզմերի մասին չի մտածում, այ հետո չկայացածները նրանով զբաղվում են ու սկսում են մի հատ ինչ-որ բան ստեղծել։ Գիտեք, մի զարմանալի բան կա, Թամանյանի պես մեծ ճարտարապետը, որով մենք պարտանում ենք, չկարծեք ինքը որևէ բան սխալ չի արել, չկարծեք, բայց ես կարող եմ վիճեմ, սխալը թե չէ, ես կարծում եմ, որ չի արել, այն ինչ-որ թաքնված ասում են սխալ արել, բայց ինքը մեծ ճարտարապետ է իսկապես։ Զարմանալի չի, որ Հայաստանում մի կապիտալ գիրք Թամանյանի մասին միջև չկա, ունենք արվեստի ինստիտուտ, ունենք թեկնածուներ, դոկտորներ, չեք մտածել ինչու չկա։ Ֆրանսիայում ես բազմաթիվ անուններ կարող եմ տալ մեծ ճարտարապետների, 18-րդ, 19-րդ, 20-րդ դարի, բազմաթիվ կապիտալ, կապիտալ գիտական նկատի ունենք, գիտական եւ վերլուծական գրքեր կան, որոնց հիման վրա գալիք սերունդները սովորում են, մենք ճարտարապետություն ունենք, տեսաբան չունենք, թող չնեղանան նրանք, ովքեր մի քանիսը կան, որ ինչ-որ լուր են իրանց պահում, բայց դաշտը լցվում է մարդկանցով, չէ՞ որ դա հասարակությունը կարդում է։ Վերջին հարցը, ցավոք սրտի, մեր ժամանակը սպառվել է, բոլոր ճարտարապետները այսօր երթվում են Ալեքսանդր Թավայանի անունով, հնարավոր է արդյոք 90 տարի հետո իրականացնել մեծ Երևանում, միլիոնանոց Երևանում այն գաղափարները, որոնք հղացել են 100 հազարանոց պրովինցիալ քաղաքը։ Ես այն կարծիքին եմ, որ եթե այսօր այս վիճակում, ֆանտաստիկ բան եմ ասում, Թամանյանը կենթանի լիներ, ինքը կկարողանար իր իդեալոգիան, իր իդեան շարունակել, այսօր այն իդեան, որը մեծ Երևան էր համարվում, սա ընդամենը մեր կենտրոնն է այսօր, ընդամենը մունիցիպալիտետ ապստիկ, այն մեծ քաղաքաշինությունը, որը հետո, Իրանից հետո շարունակվեց, բոլորովին կապ չունի, եւ այսօր իհարկե այլ ճանապարհով է պետք գնա, որտեղ իր ամբողջ իրավիճակն է փոխվել, ամբողջ իրավիճակը։ Ես այն կարծիքին եմ, որ ազգային դեմքը կարելի է չկորցնել, սա վարպետության հարց է։ Ես ձեզ մի օրինակ բերեմ, չգիտեի ով է հեղինակը, չզարմանաք, բայց չգիտեի, ես մի քանի ամիս առաջ, երկար ժամանակ չէ եղել, գնում էի Դավիթաշեն կամուրջով, եւ եթե առաջ նայեք Դավիթաշենի կամուրջի առանցքից աջ մի բարձրահարկ բնակելի շենք հայտնվեց, հիացա, ու ինքս ինձ մտածեցի, եթե ճիշտ սխալ չլինի, եթե սիմետրիկ մի նման բան էլեմենտ ընդեղ առաջանա, հետո իմացա ով է, շնորհավորեցի եւ ինքն էլ զարմացավ, ես էլ զարմացա, որ ես չգիտեի հեղինակին, չէի հետևի, չգիտեի, փայլուն, հիմա դա ես ուրվա շենք է, բնակելի շենք է եւ մայրաքաղաքի կերպար ունի, խնդիրը ես է, իսկ այն ինչ որ Ամիրյան փողոցում վերջերս օրինակ բերեցի, կամ շատ 70 տարի ընթացքում, այն տարիների ընթացքում էլ լիքը տես շենք կա, որ մեր քաղաքի դեմքի հետ կապ չունեն, այսօր էլ է տենց, գիտեք ինչ, այն տաղանդից է կախված, մարդու տաղանդից, հա, վարպետությունից։ Ես համարում եմ, որ առաջի հերթին տաղանդից է կախված եւ նվիրվածությունից, որովհետեւ լինում է, որ ես գիտեմ ճարտարապետներ, որոնք պատվիրատուի պատվերը իր իդեալոգիան չընդունելով պատվերից հրաժարվել են, որտեղ նա թելադրել է, հրաժարվել է, փողից հրաժարվել, եւ փողից են հրաժարվել, գիտեմ այդ տեսակ մարդիկ, եւ հետո պատվիրատուի հետ պետք է աշխատել։
Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Հիշեցնեմ սիրելի բարեկամներ, որ իմ զրուցակիցն էր ճարտարապետ Լևոն Իգիցյանը, մենք վաղնորից կհանդիպենք, տեսնում։